Առաջին իսկ օրը մենք միացանք Այնի տղաների հետ։ Ամեն առավոտ գնում էինք շտաբ, առաջադրանքը ստանում, այդ որ հատվածը նայենք և գնում էինք նայելու։ Ես համոզված էի, ճիշտ ասած, որ շատ ներքև չի գնա, որովհետև տեսանք, որ դեռ հատվածներ կար, որտեղ ջուրը, գետը շատ էր լայնացել, չէր կարա տեղից անցնել, կերևար, էլի։ Ու մեր մտքերը ասեցինք մեր փրկարար ծառայության ղեկավարները, որոնք նույնպես այդ կարծիքը և մտածեցին, որ պետք է աշխատանքները կենտրոնացնենք ավելի կարճ հատվածի վրա, էլի, մոտավորապես 500-ից մինչև 2-3 կիլոմետր հատվածի վրա։ Իհարկե, բնականաբար չեմ առարկի, որ իգական սեռերի ներկայացուցիչ ենք, ըստ կարծիքի մենք թույլ սեռ ենք համարվում, բայց ես դրան համաձայն չեմ։ Հարկ եղած դեպքում կարանք շատ ուժեղ լինենք, թե ֆիզիկապես, թե հոգեպես, բայց ինքս ինձ համար, երբ ես տուն էի հասնում ամեն օրերի, առավոտյան գնալով փրկարարական աշխատանքների, երեկոյան ուշ ժամի վերադառնալով տուն, ես ոչ թե հոգնածություն էի զգում, այլ հոգեբանական այն վատ վիճակը, որ ավերիչը սենց ներկայացնեմ, որ ճիշտ հնչի։ Մտածում էի, որտեղ կարող ա լինի այդ երեխեքի մարմինները, որտեղ որ մենք հնարավոր ա բաց ենք թողել։ Այդ միտքը ինձ շատ ժամանակ չէր թողում, որ ես քնեի։ Այդ տեղը, որտեղից որ գտնվել են երեխաները, մի քանի անգամ այդ տեղը անցել ենք, այդտեղ այնքան էր կեղտոտված, ասենք գետը, քանի որ արագ ա շատ, մարդիկ չեն պատկերացնում այդ գետը ինչքան ա, այնտեղ տեղեր մինչև 3, 3.5, 4 մետր խորություններ կա։ Ու այդ ամբողջ աղբը հավաքը բերում ա, ասեմ, կես ժամ, մի ժամվա մեջ, մի օրվա մեջ գետի ամբողջ պատկերը փոխվում ա։ Միտեղ փոս էր, հաջորդ օրը գնում ես տեղ, այդ փոսը աղբ ա բերել լցրել, այն մյուս տեղը փոս ա գցել։ Սենց անդադ լեռնային գետերը շատ անկանխատեսելի են, էլի։ Ինձ զանգահարեց նաև իրենց դպրոցի տնօրենը, մեր բոլորի կողմից շատ հարգված տիկին Սարգսյան Լուսինեն, և այնպես լավ բաներ ասավ այդ երեխեքի մասին, վայ, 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 ասում ա, Լիբո ջան, գիտես, ինչ լավ երեխեք են, շատ հրաշք բան, մի տեսակ ոնց որ հոգեբանորեն պարտավորվածություն ես զգում նաև դու ինչ որ ձևի, ոնց որ ես չգիտեմ ում մոտ ոնց ա, իմ մոտ ես ինձ պարտավոր եմ զգում ինչ որ ձևի անել։ Ես չեմ կարող, մարդիկ կան ասում են, քուն չի դա պետք, ինչ, ասենք, ես այդ հարցը չեմ հասկանում և չեմ ուզում այդ հարցին պատասխանել, ասենք, դա նորմալ հարց չէ, որ ասեն, քուն չի պետք, ինչ ա նշանակում քուն չի պետք։ Եթե ինչ որ բան ա պատահի և դու կարաս ինչ որ բանով օգնես այդ մարդկանց, դա ասենք մտածելով թեմա չկա, էլի։ Ու թես տալուց, թես մարդիկ, որ թես հարց են տալիս, ես իրանց միանգամից են ասում եմ, սև ցուցակ եմ մտցնում, որովհետև դա նորմալ մարդիկ չի կարող թես հարցեր տալ, էլի։ Մեր նման, ինչու՞ չէ նաև ոչ միայն մեր նման կառույցները, մեր հայրենիքի համար յուրաքանչյուր ոլորտներում անհրաժեշտ են։ Ամենաշատ օգնեց, որ մենք կարողանանք խնդիրները բաշխել և ափի կանգնած տղաները, և նավակի մարդիկ, և այն մյուս ափի տղաները համատեղ աշխատելու ունակությունը։ Մարդիկ սովորաբար ամեն մեկ ուզում է ինքը ինչ-որ բան անի, դες ինքնուրույն ինչ-որ, չգիտեմ, լուսնից երկնքից աստղեր իջեցնի։ Դրա կարիքը չկա շատ ժամանակ, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ համատեղ ու համակարգված աշխատելու դեպքում հնարավոր է երկնքից նույնիսկ աստղեր իջեցնել։ Մեզ ինձ թվում է շատ օգնեց, որ մենք մեր տղաներին սովորեցրել ենք իրար հետ աշխատել, իրար վստահել, եթե գիտելիքները կա, և օգտագործելով ալպինիզմի դասերի հիմնականում ստացած հիմունքները, ստացած գիտելիքները շատ ճիշտ դիրքավորվել և օգնել քո ընկերներին իրենց գործողությունները կատարել, տվյալ դեպքում նավակի մարդկանց։ Գիտելիքը, ինչու՞ չէ նաև մարդկային ուժը հաստատ պետքական է, որովհետև մենք մեկս մյուսով ենք ձևավորվում, մեկս մյուսով ենք ուժեղանում, ոչ մենք կարող ենք առանց ինչ-որ պետական կառույցների հետ, ոչ ըստ իս պետական կառույցները առանց մեզ, որովհետև մենք մի նպատակի համար ենք ծառայում։ Հիմա մենք մտածում ենք նոր ծրագրեր անենք, որպեսզի և ռաֆտինգի տղաների հետ, և համապատասխան մասնագետներ գտնենք, որ նախապատրաստենք հենց լեռնային գետերում փրկարարական ծառայություններ իրականացնելու համար հատուկ մարդիկ պատրաստենք, որոնք ունենան համապատասխան գույք, հանդերձանք։ Ես կարողացա այս դեպքից հետո հոգեբանական տեսանկյունից ինձ ավելի ուժեղ պահել։ Մարդիկ պարտավոր են սիրել իրենց երեխաներին ոչ թե Facebook-ում գրելու համար կամ քեֆերի ժամանակ կենաց ասելու համար, այլ ռեալ իրականում։ Ինչի՞ են այդ երեխեքն այդ խողովակի վրայով, երբ որ 50 մետր այն կողմ նորմալ սարքած կամուրջ կա։ Չգիտեմ, չեմ ուզում ասեմ հենց այդպես, բայց թաղի այդ տարածքի մարդիկ ասում են, որ վախենում ենք այդ կամուրջով գնանք, որովհետև կողքը ինչ-որ տուն կա, որտեղ մի 50 հատ չունեն, չգիտեմ, պահում են, ինչ են անում մարդիկ, այդ շներից վախենում են, գալիս են տենց էին ասում։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ մարդն է բարձրագույն արժեքը, եւ մենք էլ ենք սիրում կենդանիներ, աղբը հարմար է թափել, որտեղ իրանց ուզում են, բայց դրա համար կա աղբանոցներ, պետք չի գետը թափել, լիքը բաներ կա, բայց մարդիկ պետք է հասկանան, որ եթե իրենք չեն սիրում իրենց երեխաներին, իրենց կյանքը, իրենց ապրելատեղը, իրենց ապրելաձևը, իրենք պարզապես զրկվում են դա ունենալու, դա վայելելու իրավունքից։ Այս դեպքը մեզ դաս եղավ, երբ որ մարդիկ կեղտոտել էին գետը, եւ այդ երեխեք չկարողացան նորմալ, որովհետեւ քիչ ծանր բան եմ ասում, բայց ավազի եւ կեղտի մեշոկներն են նաեւ պատճառ եղել, որ մենք շատ ուշ գտանք, որովհետեւ գետը բերել լցրել էր վրաները, մենք մի քանի շերտ այդ մեշոկներից հանել ենք, չիմանալով, որ տակը հրելի կա ու երկրորդ երեխան նաեւ դրանց տակ էր մնացել։ Այդ կեղտերը, որ չլիներ, այդ ավազի մեշոկները չլինեին, տենց չէր լինի։ Ամենամեծ դասը նա էր, որ մենք պետք է մեր շրջապատը, մեր միջավայրը շատ ավելի կանխատեսելի դարձնել, մաքուր պահել եւ մարդկանց համար ավելի նորմալ պայմաններ ստեղծել։ Գետանցումները, ճանապարհները,